Լորու մարզի Մարց գյուղում համայնքի առաջնորդությամբ զարգացման պլան է մշակվում։ Զարգացման ռազմավարության մշակման աջակցում է համայնքային համախմբը և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Գյուղի զարգացման հեռանկարները վերհանելու նպատակով ապրիլի 23-ին ֆոկուս խմբային քննարկումներ անցկացվեցին ֆերմերների, հանրային ծառայություններ մատուցողների, կանանց երիտասարդների մասնակցությամբ, ովքեր տարբեր խնդիրների մասին խոսեցին։ Հիմնականում անգլերեն լեզվի ուսուցման կարիք ունեն երիտասարդները և որպես զարգացման պոտենցիալ իրենց գյուղի համար խոսեցին զբոսաշրջության մասին հիմնական մարշավային ուղղությամբ։ Համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահի խոսքով բոլոր հանդիպումների ժամանակ գյուղացիները նշում են, որ գյուղի համար միայն կանաչ զարգացում են տեսնում։ Հեռանկարային համարում օրգանական գյուղատնտեսությունը, մեղվապահությունը, զբոսաշրջությունը։ Բնակիչներից են բաղկացած Թումանյան համայնքի և մենք ենք որպես մեր կազմակերպության ներկայացուցիչներ։ Հանդիսանում ենք գլոբալ պաշտպանության թիմի անդամ և այդ ծրագիրը, որ այստեղ մշակվելու է, ինքը միջազգային հանրությանն է, նույնիսկ հասանելի լինելու։ Գյուղացիները գիտեն, որ հենց իրենք են հանդիսացել ծրագրի մշակողը, իրենց համայնքի զարգացման ու իրենց բոլոր տեսլականներն ու նպատակները դրա մեջ են։ Երկրորդը ուղեցույց է իրենց համար, թե ինչ հիմքի վրա պահանջել տեղական ինքնակառավարման մարմիններից իրենց բնակավարին վերաբերվող որոշումների կայացումը, ներկայացնել դոնորական համայնքին իրենց գյուղի առաջնայնությունները։ Մինչ ֆոկուս խմբային քննարկումները համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության թիմը գյուղում հարցումներ է իրականացրել։ Որպես հեռանկարային ուղղություն նշվել է գյուղատնտեսությունը, զբոսաշրջությունը։ Հանքարդյունաբերությունը համարել են վտանգավոր գյուղատնտեսության բոլոր ճյուղերի, նաև մարդկանց առողջության համար։ Կփչացնեն մեր բնությունը, կփչացնեն մեր անտառները առաջի հերթին, մեր ջրերը, անասնապահության պահով ասեմ, որ անասունների արոտավայրերը կփչացնեն, մեղվապահության պահով ասեմ, որ մեղուները ընդհանրապես թրջելու հնարավորություն չեն ունենա իրանց փոշու կույտերի մեջ։ Ես կոնկրետ և իմ համայնքը դեմ ենք։ Մարցի բուժքույր Գայանե Քոչինյան իր փոքրիկ տնամերձում ավանդական մշակաբույսերից բացի վերջին տարիներին նաև ոչ ավանդական մշակաբույսեր է աճեցնում՝ ծնեբեկ, կանգրակաղամբ։ Վիտամիններով հարուստ այս բույսի մասին նախկինում գյուղում չեն էլ իմացել։ Հիմա ինքը հաջողությամբ աճեցնում է ծնեբեկը նաև շուկահանում։ Արտադրանքի մրցունակությունը շուկայում ապահովում է, որ մշակաբույսերն աճեցվում են մաքուր միջավայրում։ Կանաչիների հոտից անհնարավոր դուք չզգաք, որ դա ոչ մի քիմիա գերածնված չի քիմիայով, որովհետև նախ հոտը իրա, հետո փարթամությունը էս շատ մեծ չի, ինքը նորմալ չափ է, բայց իրա հոտը համը լրիվ տարբերվում է։ Հենց այս հնարավորությունների բնության շռայլությունից օգտվելու համար է, որ հանքարդյունահանողների այստեղ ոսկի որոնելու առաջարկը գյուղացիները մերժել են։ Ասում են, գրագետ վարելու դեպքում գյուղատնտեսությունը մեծ օգուտներ կարող է բերել։ Փորձառու գյուղատնտես Հայկ Հովանիսյանը երկար տարիներ մալինային մշակությամբ է զբաղվում, իրացման շուկա վաղուց չի փնտրում։ Հաճախորդներ ունեմ, որոնց հետ բանը հետ օպտիմ եմ աշխատում։ Իսկ ես շուկա հիմա չեմ էլ տանում։ Տանում եմ, եթե տանում էլ են, նույնիսկ բոլորին չի բավարարում։ Կռիվ են անում, թե ով պետի վերցնի, եթե օրգանական ձևով են մշակում, նրա որակը միշտ էլ բարձր է լինում։ Մարցի ավանդական զբաղմունք անասնապահությունն է, երկարատև ընդմիջումից հետո այս տարի գյուղացիները սկսել են նաև հող մշակել։ Այն հանդամասերը, որ նախկինում օգտագործում էին որպես խոթարք, այս տարի ցորեն ու գարի են ցանել։ Այստեղ ավանդական է նաև մեղվաբուծությունը, որին նպաստում է լեռնային մաքուրոթը, անտառները, լորենիները։ Վերջերս գյուղում սկսել են այս զբոսաշրջությունը զարգացնել։ Գյուղ եկացովեկներին շատ բան ունեն առաջարկելու, որից ամենագլխավորը մաքրամաքուրոթն ու ջուրն է։ Գյուղում արդեն 3 հյուրատուն է բացվել։ Սաշ Արզումանյանը հիշում է, նախկինում, երբ Մարցի գետը խողովակների մեջ չէր, գյուղում հովեկներն ավելի շատ էին, որոնք էլ հենց տեղում սպառում էին գյուղացու արտադրանքը։ Յուղապան, իրա գառա եւ այլ եւ այլ ինչ ուներ, իրա դռան գալիս էին առնեմ տանում, ասում եմ էլի Վրաստանից նույնիսկ հանգստացողներ էին գալի, ամիսներով, ինչ օրեր, ամիսներով, ամբողջ գետի հոսանքով ասեք գցելու տեղ չէր լինում վրանների, գալիս էին առնեմ տանամ, ինչ գինել ասում էին, խելոք տալիս էին տանամ, իսկ հիմա տանում են շուկա, անդել նրանք են իրանց գինը դնում, լացելով հետ են գալի։
Հիմա Մարցի գետի վրա կառուցված 3 փոքր հիդրոէլեկտրակայանները կլանել են ջուրը ու դրանից բխող օդի ու հողի խոնավությունը։ Իսկ նախկինում նույնիսկ երկարատև երաշտի դեպքում գետի ափամերձ տարածքներում խոտի պակասություն չէր լինում։ Մարցի վարչական ղեկավարն էլ որպես առաջնային խնդիր նշում է խմելու ջրի մաքրման կայանի բացակայությունը։ Կլորացվում է ջուրը, բայց անձրև եղանակների ժամանակ ջրերը պխտորվում է։ Ասենք հնարավոր խնդիրներից, լուրջ խնդիրներից մեկը դա է, որ ասենք մաքրման կայանը տեղադրվի, որ ցանկացած եղանակի ունենանք մաքուր խմելու ջուր։ Քննարկումների ընթացքում վերհանված խնդիրների ու առաջարկների հիման վրա կկազմվի Մարց գյուղի զարգացման պլանը, այն կներկայացվի Մարցի բնակիչների հավանությանը, ապա Թումանյան համայնքի ավականու հաստատմանը։ Քաղաքացու ձայնը Լոռու Մարցի, Թումանյան համայնքի Մարց բնակավայրից։